Այսօր հանրապետությունում սկսվեց ուսումնական նոր տարին եւ դպրոցներում հնչեց առաջին զանգը։ Առաջին դասարանցիների համար, որպես տոնի ու սկզբի ազդականջ։ Ու հրաշալի է, որ տոնիտ մասնակցում են ոչ միայն հայրիկ-մայրիկները, տատիկ-պապիկները, այլև խիստ համազգեսներով, սակայն սիրո ու բարության կոչված այս ավակ քույրերն ու եղբայրները, որ դեռ երեք անծանոթ էին քեզ, բայց այսուհետ քո առաջին զանգի հիշողության մեջ ուղեկցելու են ողջ կյանքում։ Ինչպիսին են տեսնում այս փոքրիկներն աշխարը, որպես սեպտեմբեր 1-ի ծաղիկներ ժպտացող ոստիկանի ձեռքին, որպես բարեմաղթանք, որ ականջի չշնջում է գեղեցիկ հրեշտակուհին, վստահություն, երբ ձեռքդ բռնած, դասարան է ուղեկցում այս ուժեղ ոստիկանը. Փուչիկներ, որ երկինք են բարձրացնում երազանքներդ, որ այնտեղից ճանապարհդ հսկեն, իսկ գուցե ճանապարհային ոստիկանի տեսքով, որի ձեռքի մի շարժումով սաստվում են հարյուրավոր մեքենաներ, ու դեռևս երեք վախենալու այդ հոսքը դառնում է ընտանի և թվում է դու ես կանգնեցրել։ Հենց այդպես էլ կա, փոքրիկ, դու ես կանգնեցրել, որովհետև այդ ուժեղ, վստահ, հուսալի ոստիկանը դու ես, ես եմ, մենք ենք, մերն են, ինչպես որ մերն են նաև քո առաջին զանգը և ապահովության ու անվտանգության անկրկնելի զգացումը, որ տալիս են խիստ համազգեսներով, սակայն բարության ու սիրո կոչված այս մարդիկ։ Միայն բարի ճանապարհ, երեխաներ, շնորհավոր նոր ուսումնական տարի։